Սիրելի հայեր ջան, շատ կարևոր, ճիշտ է, նորություն է և դեպք է պատահել վերջերս և տարածվում է համացանցով։ Սիրելիներս, փոքրիկ Տիգրանը, որը 2 տարեկան է դառնալու մայիսի 9-ից, սիրելիներս, մեր աղոթքներով բոլորի, սիրելիներս, ում աղոթքը տեղ է հասնում, ումն է չի հասնում, սիրելիներս, աղոթեք Աստծուն, որ ձեր աղոթքը իրեն հասնի, որպեսզի փոքր Տիգրանը փրկվի։ Եվ սիրելիներս, տարածեք, որովհետև նա կորել է, սիրելիներս, և իր ծնողների սփոփման համար և բոլորի համար, Աստծո փառքի համար, անհավատների փրկության համար, սիրելիներս, դա պետք է, դա պետք է հայ ժողովրդին, սիրելիներս, տարածեք, աղոթեք, ամենակարևորը։ Եվ սիրելիներս, ամրապինդ եղեք, որովհետև մեր ազգը ընտրյալ ազգ է։ Մեր ազգը, սիրելիներս, արժանի է Աստծո հետ լինել։ Բայց, սիրելիներս, մեր ազգի մեջի պառակտումը և թշնամությունը, եսասիրությունը և շատ բաներ են, սիրելիներս, արգելում մեզ միասնակամ լինել։ Եվ, սիրելիներս, եկեք ձեռք մեկնենք նեղ մարդկանց, ձեռք մեկնենք այն մարդկանց, որոնք դրա կարիքն ունեն։ Մի խաբնվեք, բայց ուշադիր եղեք, որ ճիշտ մարդուն օգնեք, բայց, սիրելիներս, ձեռք մեկնեք, որպեսզի գտնենք այդ երեխային, տարածելով, հարցնելով, սիրելիներս, թե ասում են ջրի մոտ է, դա սխալ է, սիրելիներս, շատ բաներ կան, որ սուտ է։ Փորձենք մենք, սիրելիներս, ամեն ուղղությամբ, որովհետև այդ երեխայի կյանքը դեռ առջևում է, նա դեռ 2 տարեկան չի, բայց, սիրելիներս, մենք բոլորս էլ երեխա ենք եղել, մենք գիտենք մենք ինչ երազանքներ ունենք, իսկ այդ երեխան դեռ փոքր է, բայց ինքը երազանքներ դեռ պետք է ունենա։ Եկեք գտնենք այդ երեխային, որպեսզի իր մտքում երազանքներ լինի, որ բարի նպատակ լինի, որ Աստված է իր մեջ ներդրել։ Հիսուս Քրիստոսի անունով, սիրելիներս, Հայր Աստծո կամքով եկեք աջակցենք ծնողներին և բոլոր տարածողներին, սիրելիներս։ Փառք Հիսուսին։ Ամեն, ամեն, ամեն։